Քեսի բովշուրն ու խեցին վառեց յուր ընտաները։ Վառեց, որ թորքին ծերքին չմնա։ 30 տարվա հեսեսենց ազատագրված մեր վեղերը, մենք չեք թողա թորքին։ Մեր ուժը էս ա պատում։ Մենք հասարակ մարդիկս էս եք կարում անեք։ Թքած ունեմ այդ ամեն ինչի իրավեր, ինչը դուք եք գրալ։ Բիրալ հսրալ մեր ժողովրդին էս աստիճանին, որ մարդ իրան տոնը պիտի պաժարտա։ Չեմ ձեր իրեսին։ Բարդ չեմ ճարում ասեմ, ու տոշնի սա է։ Թորքը երբեք ոչ չպիտի տինի հեսե այդ տանը մեջին ու ապրի։ Արալա լավի լրալա, մալադես, հալալա քեզ աշխարապետ։ Քու նամուս ղիրաթիդ, քու սյունեց ու պատիվը դու պեցուր պահի։ Քունեմ թորքի մաման։ Եվ ես ղեկավարությունը ինչ էլ ոզա անի, ինչքան սրպապղթություն անի, երբեք չի կարա էլի, չի կարա, որ սյունաց աշխարը հազնի։ Մենք կվարեք, մոխիր կսարկեք, նորից քարից հաց կսարկենք ու կգոյատևենք, ապրեք հազարամյակներ։ Հեսը ես ա, թեսի բովշորն ու խեցի ուրած գործը ես ա։ Դե տեսեք, ես կերեք, Նիկոլա Խառնը քեցեք է ձեր, գյդում չեմ հու, էպ, հու ուզում եք իլեք, հու ուզում եք իլեք, ես իմ նամուս ղիրաթս երբեք չեմ վաճարի, չեմ թողա ուրիշ տունորինի, թեսի բունեմ, թեսի բավի լրալեմ, ձեր էդ դուխովը, ձեր էդ խաղաղությունը մեզը սրեց էս օրին, այ էդ եմ ասում, հետ է պիտի պաժարտամ ու ոչ մին էլ կևեջ վայելի, սա իմ նամուս, սա իմ թեսի բսա, ոչ մինը չի պիտի իզնից հետո այլազգին նմտի ու տոն տինի, հելան տանը սպատին իրան էլ միատ խաս լինի, միատ էլ քվուր կիրի, համացանց ավել տարածի ասի, հես է մեկ, ես եք ես տանեք, այ հետ է հետա, տեսեք ժողորդ, ու են բոզի տղա վեքերն էլ թո տեսնան, որ գիտան որը որից հետո է, Նիկոլ ես էլ քու նավագոտնի նվերը չորնու խեցուց, հետ է դե, էդ եմ ուզում ասեմ էլի, չեմ ուզում չարանամ, չեմ ուզում չարանամ, ափսուս, ափսուս իմ աղբերություն վեր էսօր 30 տարի շորնուխին պհեցիք, թուղացիք վեջ մի տոն պաժարինգի, թուղացիք վեջ մի տոն փոլկյա, եղածը սրկեցիք, բայց էսօր տեսեք էլի, էսօր ես իմ պաշպանած գյուղս իմ ձերքավ ես էս իմ տոնս վարում եմ, իմ տոնս վարում եմ ու տոշնի էլ անում եմ, սա ժամանակա որ պեն էս էդ քարը նորից էլի տինիլու եմ, հեսա սրանց արմատախիլը, որ ըրեցինք, արմատախիլը ըրեցիք, ես իմ տոնս էդ նույն քարավը նորից պատեմ պատիլու, թեսի բավունեցիք, հայ ժողովուրդ, իմ սյունեցուս էդի, ձեր ցավը տանեմ, հես է ամեն մարդ էլ պիտի սենց անի ու սենց էլ դակազատ անի, որ տեսեք էլի, որ տեսեք, որ սյունեցի մոնում ա սյունեցի, դավայ, ովշում, հես է մի հատ էլ մոտիկից տեսեք, ես էդ նամուս թեսի բկարա չեմ, էլի կոլտամ, վարի, իմ տիրացս, իմ ապրուստս, իմ խոխետքս ես տանը վզվազնի լավ, էսօր ես լրիվ ջնջում եմ, ջնջում եմ, նոր տողից էլ եմ սրկիլու, և կկյան նոր տողից կսարկեմ, սա ինձ ձետին նամուս չեր, վեր թորքը պիտի նմտի իմ տոնս, իմ տրնի Սիրան, իմ պատի Սիրան կիրի, կիրի ինչ-որ մի թուրքական բար կամ էլ հայերան թարգմանությունավ, ես կերեն Նիկոլ, հետ է հետրա, հերթա վարիլու են Հայաստան, ու ամենամեծ պաժարում քեզ են պաժարտալու, այ հվատա էլի, կերար, զորքիս կիլոխը կերար, ժողովուրդիս կիլոխը կերար, դե դերգուն քցեցիր մեզ, տոն պաժարտալը սվրցրիր մեզ, քեզ քֆուրտալը սվրցրիր մեզ, ամենակարևորը, որ մենք սվրեցինք քեզ քֆուրտալը, ես քրֆում եմ քեզ ամենավերջին ձևին, ես իմ տոնս իմ ձերքավ եմ վառալ, թքածում եմ քուզ վիրե, քու կառավարությանը տիրեն, քու մարդը սողու տիրեն, դավայ, քեցիկ, հես է իսա, տեսիկ, մարդ ուրեն ձերքավ ուրեն տիրած 30 տարվա աշխարհանքը պիտի պաժարտա, հանուն ինչի, հանուն վատ կառավարության, հանուն ես էսի կչացած կարգավիճակի, ես էլ քեքյունի ղուրբան իմ 7000 զորքիս էդի, ես կրակը վարում եմ, ես տողը թո դուսկե հանուն իմ 7000 զորքիս էդի, վեր դու կլխնին կերար, այ փչացած կենթանի, էսա, ես էլ ես եմ, կարաս ենտաս ինգես, կարաս պոչիս նստես, դու էդ ես ու ես էլ հետ էդ տա եմ, տեսեք ժողովուրդ, տեսեք, որ կա էլի հայը ուրեն հայի թեսի բնանիլվա, քեզ էլ պիտի վարեն Նիկոլ ես կրակի մեջին, ես տողը պիտի համբարձվի, սրա պաճառը դու ես, դու սվրցրիր մեկ քեզ քրֆիլը, քեզ պաժարտալը, լրիվ դու քու ձերքա վրեցիր, թքեմ ես քու նամուսի տիրան, հային հացը կերար, հային ջուրը խմեցիր,
Hay moru katı ger artı. Bas diyor aperakt. Pçasas kentani diyor. В общем, давай жорт. Этель каракна. Тесек. Ես եսքանը չէի կարա հանդուրժեի ու պահի, կյայի վսվսայի, ու սա խորուշ չեմ տան ոչ մինա անեն, սա հվտաս եք ժողորդ, սա իմ նամուս թեսիպը, սա ուշրնուխ ու նամուս թեսիպնա, մի հատը բավարարա, որ ես սաղին ասեմ վերը վերից հետոյա, ձեր ցավը տանեմ, լավ մնասեք, պեն մնասեք. Մանդրի իրը հաշված ամիսնի է, կյալվեմ ես նույն քարերը պաժարնգյաստանը քարերավ, ես իմ տոնս նորից սարքեմ, նույն ձևին նույն ոճավ. Լավ մնասեք, ես շատ սիրում եմ, հարգանքներով աշխարհապետ։